Դուք ունեք եզրափակիչ ելույթ, հասել ենք այդ վերջին փուլին, խնդրեմ մինչև 10 րոպե ներկայացնել։ Չեմ ընդհատում մեկա, ուզեք 25 խոսեք, հա, ճիշտ եք ասում, սկզբից 30 րոպե, հա, վերջինը 20 րոպե, համեցեք։ Բարեզ, շնորհակալ եմ, ես պատմական նիստի կարծում եմ այսօր վերջինը կլինի։ Նախ ուզում եմ մի քիչ ժամանակագրության ասնեմ, թե ինչու ես առաջադրվեցի։ Երբ առաջի անգամ առաջարկեցին ինձ, ես շնորհակալություն հայտնեցի և ասացի, պետք չի, որ ես ներկայանամ իմ դեմքով, որտեվ հստակ քաղաքական դիրքորոշում ունեցող մարդ եմ, քաղաքական գործիչ եմ և հստակ արմատական ընդդիմադիր կեցվածք ունեմ։ Մանավանդ որ սա շատ կարևոր հանձնաժողով է, ոլորտային հանձնաժողով է, պրոֆեսիոնալներ են պետք, ասացի երևի թե իրենք էլ աշվի կառնեն և ոլորտի պրոֆեսիոնալներին գրավիրեն, որոնք համեմատաբար քաղաքական այդպես ակտիվ չեն քաղաքականապես։ Բայց երբ տեսա, որ քաղաքական մեծամասնությունը, ում որ առաջադրել էր նրանք, հիմնականում քաղաքական գործիչներ էին, նույնիսկ ես կասեմ, որ Ակոբ Մովսեսը, որին շատ հարգում եմ, գրեթե նույնչափ կամ գուցե մի քիչ ավելի արմատական հականդիմադիր կեցվածք ունի, քան ես հակաիշխանական կեցվածք, ընդդիմադիր կեցվածք, և երկրորդ թեկնածուն, որը դրապես ոլորտի հետ կապ չունի, բացի այն, որ նաև պարզվեց, որ կենսագրություն է կեղծել, և գումարած դրան հետո պարզվում է նաև քաղաքական քրեական տարկա իր պահվածքի մեջ, որովհետև ստացել է նպաստ ծանր վիճակում, այդպես ապրող մարդկանց փոխարեն ինքն այդ, չգիտեմ, օգնություն է, փարոս է, ինչ է ստացել, հետո պարզվում է, որ ինքը այդ ընթացքում աշխատել է։ Երբ տեսա, որ այս կարևորագույն ազնաժողովում քաղաքական մեծամասնությունը նման թեկնածուները առաջարկում, շնորհակալություն, հատկապես, որ նաև Հայաստան խմբակցության թեկնածուին մերժել էին այն պատճառով և հիմնականում այն պատճառով, որ ինքը մասնագետ չի, ոլորտի հետ կապ չունի, ես անգամ արդեն ես դիմեցի Հայաստան խմբակցությանը, ասի ես պատրաստ եմ մասնակցել այդ մրցույթին, այսպես ասած, թափուր տեղի համար։ Եվ բնականաբար ընդառաջեցին ինձ, ինչի համար շնորհակալ եմ Հայաստան դաշինքին, շնորհակալ եմ պատիվ ունեմ խմբակցությանը, խմբակցիներին, որ պատիվ ունեմը նույնպես պաշտպանեց իմ թեկնածությունը։ Ես ընդհանրապես որոշել էի, որ սա հնարավորություն է, որ ես կարողանամ նաև որոշակյորեն անդրադառնալ ոլորտին։ Չեմ բերել այդպես։ Բայց դրանից մեկ օր առաջ, երբ քննարկվում էր արդեն լիագումարի նիստին թեկնածուների հարցը, պատգամավորներից մեկը, Հարգարժան Տիկինը, Հակոբյան Հասմիկ, երբ արդեն ներկայացրեց ինչ, որ ես այս հանձնաժողովում չեմ կարող լինել, որովհետև ժուռնալիստի նկատմամբ ես բռնարարք եմ իրականացրել, նույնիսկ այդ պահին որոշել էին նույնիսկ անել թեկնածությունից, բայց որտեղ զրպարտանք էր, այն ինչ որ ասվեց, ասեցի պետք է գնամ, գոնե հնարավորություն ստեղծվի այդ զրպարտանքին ես պատասխանեմ։ Եվ արդեն հասկացա, թե ինչ ուղղությամբ պետք է գնա քննարկումը։ Այդուհանդերձ դուք ասել էիք մասնագետ է պետք, ես եկել էի պատրաստված որպես մասնագետ այդ մասին ասեմ և անամիստություն չլինի, ես իսկապես այս ոլորտի մասնագետ եմ, նույնիսկ իմ թեկնածուական թեզն է վերաբերում քաղաքական ժուռնալիստիկային, բայց ցավոք սրտի բացարձակապես որևէ հարց չհնչեց օրակարգի հետ կապված։ Ամբողջությամբ քաղաքականացվեց իմ քաղաքական կենսագրության անդրադարձան, իմ արտահայտություններին, եզրույթներին,
Ես ինչքան էլ փորձում էի, թե կուզմի եզր գտնել այդ արտադրումների մեջ, որպեսզի անցնեի օրակարգին, չերս լասում, չնայած մեկ-մեկ Վարուն Մինասյանը էր օգնում, որ ինչ-որ եզր գտնեմ, բայց այդ անդերց բացարձակ որևէ հարց չնչեց։ Ես ընդամենը սահմանված ժամանակահատվածում կարողացա ներկայացնել իմ պատկերացումները այս լրջագույն ոլորտի մասին, ընդամենը այդքանը։ Հիմա ես պետք է փորձեմ անդրադառնալ, որտեղ բացարձակ քաղաքական գնահատական է եղել, քաղաքական արտադրումներ, վիրավորակներ, ես կփորձեմ պատասխանել այդ հարցերին։ Առաջինը ինձ համար անհասկանալի էր, որ շատ պարզ համատասական բացատրություն տվեցի, թե ինչու 25 տարին։ Տիկին Թագուհի Ղազարյանը դա դիտեց նույնիսկ վիրավորանք տարիքի և մեր հռչակավոր պոետների ասեին, Չարենց մեջ բերեց, Դուրյան մեջ բերեց, Թումանյան, ես կավելացնեմ նաև մի հրաշալի վաղամերիկ պոետ ունենք, Միսակ Մեծարենց, որը 18 թվականին, եթե չեմ սխալվում, Անուրջներ, չէ, Մթնշաղներ բան ունի, Խորհրդության կարդակ, որովհետև հրաշալի տող կա Սպասման հիվանդեմ, ինքը լավ տալիս է սպասումների գնահատականը, իհարկե ռոմանտիկա էլ կա, Խորհրդության կարդակ, թե ինչ սպասումներ պետք է ունենալ կյանքում և ինչպես անել, որ հասնել այդ սպասումներին։ Բայց ես ասացի, որ այս նեղ ոլորտի համար սահմանել 25 տարին, այն դեպքում, որ 22 տարին բակալավրն է ավարտում, նորմալ, ասենք, ուսանողը, այնուհետև, եթե ուզում է մագիստրատուրա, արդեն 24-25 տարեկան է լինում։ Սահմանադրական օրենքի պահանջն է, որ պետք է ունենա բարձրագույն կրթություն, չգիտեմ, թվարկում է շատ-շատ բաներ, և ոլորտում մի 3 տարի աշխատանքային փորձ ունենա և հայտնի լինի ոլորտում, որպես սպես այդ ներկայացիչ։ Ընդհանրապես դա եմ ասել, դուք մեղադրանք եք հնչեցնում, թե ես տարիքային բանի մեջ ինչ-որ խտրականություն եմ դնում և այլն։ Ախար շատ պարզ համատասական տրամաբանություն է իմ ասած, ինչպես պետք է լսել, որ հասկանալ այն, ինչը չի կարելի հասկանալ այդպես։ Սա ձեր չափից դուրս նուրբ և երկար բացատրության հետ կապված մեկնաբանության մասին։ Հանձնաժողովի նախագահը ասում է, դուք քաղաքականացրիք թեման։ Ես պետք է նորից կարդամ սահմանադրության 43 հոդվածը, ինչ է ասում, խնդրում եմ ուշադիր լսեք, որտեղ հասկանում եմ, որ պետք է շատ ուշադիր լսեք, որ մինչև վերջ ըմբռնեք ինչ է ասվում։ Պետությունը երաշխավորում է տեղեկատվական, թվարկում է մշակութային, կրթական և այլն, անկախ հանրային հեռուստատեսության և ռադիոյի գործունեությանը, այսինք պետությունը երաշխավորում դա։ Ես ասացի հետևյալը, ասացի, որ ընդհանրապես պետության մեջ եթե դեպքեր են կատարվում, դրանք թոփ թեմաներ են, անպայման հանրային հեռուստատեսությունը, որը ապրում է, գոյատևում է մեր արկածների աշխին, պարտավոր է անդրադառնալ այդ թեմաներին։ Այս ընթացքում, եթե ասենք, այս վերջին ընթացքում, եթե ասենք, չգիտեմ, կենդանաբանական այգուն վերաբերել, կովիդին վերաբերել, չգիտեմ, ծննդատաններին վերաբերել, կասեի այդ թեմային չի անդրադարձել։ Բայց որտեղ թիմի ընտրությունները թոփ թեմաներ, թիվ 1 թեմաներ այդ ընթացքում, ես հետևել եմ և ընդհանրապես անդրադարձ չկար։ Ես ասացի, հեռուստատեսությունը պարտավոր էր չափից դուրս պետական կարևորության նշանակություն ունեցող այս թեմային անդրադառնալ։ Դուք ինձ ասում եք, դուք քաղաքականացրեցիք, չէ, եղբայր, քաղաքականացնել չկա։ Ես սահմանադրությամբ եմ խոսում և ոլորտին տրված իրավասությունների շրջանակում եմ խոսում։ Դուք տանում եք, շատ երեսպաշտորեն տանում եք մի դաշտ, որի հետ ես ընդհանրապես կապ չունեմ։ Չեմ ուզում շատ սահմանադրական նորմերին անդրադառնալ, մի քանի հոդվածներ կան, նաև այս կարգավորող մարմնի հեռուստատեսության և ռադիոյի այդ բանի մասին, որտեղ շատ հստակ ասվում է, որ հանրային հեռուստատեսությունը ինքը պարտավորված է օբյեկտիվ ճշմարտությունների մասին խոսել։ Մի խոսքով չկարդամ այդ հոդվածները, կասեմ, թվարկեմ դուք ծանոթացեք, հոդված 196, հոդված 197, և այստեղ շատ կարևոր է հետևյալը։ Երբ խոսվում է լրագրույթ, երբ շատ անդրադարձակ, իսկապես նայում եմ սոցցանցերում ժորնալիստի հետ իմ, այսպես ասած, արարքի մասին, ինչպես ասում եք, ձեր սրտի թեկնածուն այսպիսի գործողություն է կատարել, ի պատիվ Վահե Մակարյանի ինքը խոստովանել է, որ ինքը այոյել է, ժորնալիստը չկա այստեղ, եթե մտնեք, եթե դուք մտնեիք, ես կարող եմ ավարտել խոսքս, տարական բան է, որ պետք է լսեք, հետո ձեր խոսքը ասեք, երբ դուք կարողանաք այդ
ցանոթանայի դետա լեքսին կտեսնեիք որ բացարձակ կապ չկա ժուրնալիստի եւ բանի միջեւ բացարձակ ուղղակի եղել է հայոյանք եւ եղել է շատ թեթեւ ապտակ այսինքն այնպես չեղել ինչպես ազգային ժողովի նախագահ որին հայոյել էին ինքը գլխով քթբերանին ակցրեց հետո դուք այսպես ասած բացատրեցիք ասացիք որ տղամարդկային պահվածք հայոյանք է տվել պատասխան է ստացել ես չեմ հասկանում այս Ես պարս տրամաբանությունները եւ սելեկտիվ մոտեցումը ինչով է պայմանավորված, եթե ոչ երես պաշտությամբ։ Կամ Տիկին Ղազարյանը ասում է, որ սեռային տարբերություն եք դնում, երբ ասպեք տղամարդիկ կհասկանան։ Արգելի Տիկին էլի եմ ասում։ Տղամարդ պատգամավոր նստած են։ Եթե հայոյում են, ես ասում եմ տղամարդիկ կհասկանան, որովհետեւ չեմ պատկերացնում, որ Տիկինը կարող է ապտակի կամ գլխով խփի, ոնց որ Ալեն Սիմոյաններ խփում։ Ես ես բացարձակապես սեռային տարբերության խնդիր չեմ դնում։ Բայց մյուս կողմից դուք ունեք մի պրակտիկա, ձեր լիդերը հրապարակային սեռական շատ դաժան կոպիտ սրիկայանք է տալիս։ Եվ ասում է փակեք կամերան, որ չի երևա, եւ ձերքով այդ գործողությունը ցույց տալիս, թե ինչ կան ընդդիմության հետ։ Ունենալով դուք նման օրինակ ձեր առաջ, դուք ինձ ասում եք խառնամբոխ եք ասում ժողովրդին։ Մի հատ Մալխասյան բացատրական բառարան մտեք, կտեսնեք հարնամուխն ինչ է նշանակում եւ իրավական ոչինչ չկա։ Մալխասյան բացատրական բառարան, այդ չեմ սխալվում 90-36 թիվ։ Հիմա ճիշտ եք ասում, որ չի կարելի մարդկանց վիրավորել ավիել։ Երբ ես այստեղ կենտրոնական ամբիոնից քննարկման ժամանակ ասացի, որ այս ավիան կտվողը թող իմանա, որ տական սրիկա է եւ ղալլատ կան ես, որ ընդմիջան նկատմամբ նա բան կասես։ Ինձ հրավիրեցին ոստիկանություն։ Ոստիկանություն հրավիրեցին, ասացին, դուք չեք զղջում, որ նման ձևակերպում եք տվել։ Կուզենամ, որ լսեք, որ նման ձևակերպում եք տվել։ Ասի, ոչ։ Եվ չեմ պատրաստվում որևէ ձևով հետ քաշվել, կրկնում եմ, եւ ավելի պատկերավոր ասացի ոստիկանությունում։ Ասացի, այն գործողությունները, որ Էրդողանն ու Ալիևը իրականացրել են իր նկատմամբ, ինքը ուզում է անդիմության նկատմամբ իրականացնի։ Ես էլ ասում եմ, ղալլատ կան ես սրիկա, ես թույլ չեմ տա։ Եվ առավել եւս, օրինակ, տասնյակ հազարավոր կանայք կան ընդդիմադիր դաշտում։ Դա հավասարապես վերաբերում է նաեւ այդ կանանց։ Եթե դուք լինեիք, ինչ կանեիք։ Առնվազն ես կարծում եմ, եթե տղամարդու մոտ ասած լիներ, տղամարդը հաստատ թմրութին կակցներ։ Իսկ ինը գուցե թքեր երեսին եւ ճիշտ կաներ, որտեղ այդպիսի այլանդա կայոյանք առաջի դեմքի կողմից։ Ուղղակի խայտառակությունը։ Ես ուզում ասել, սելեկտիվ մոտեցումը, այդ տարբերակված մոտեցումը պատիվ չի բերում։ Ոչ ազգային ժողովի պատգամավորին, ոչ էլ ընդհանրապես քաղաքական մեծամասնությանը։ Իհարկե վիրավորանքներ կային։ Պատգամավորը չկա, Նարեկ, ինչ էր ազգանունը։ Բաբայան։ Ինքը ինչ է ասում Նարեկ Բաբայանը։ Դե ասում է, ես չեմ արգում 98 թվականից քաղաքականության մեջ եմ, հետևալ եմ ձեր կենսագրությանը չեմ արգում, լավ եք անում, ես ուրախ եմ, որ դուք չեք արգում։ Եվ ոչ ավել, ոչ պակաս վիրավորանք է ասցնում, որ ընդդիմադիր դաշտում մոտավորապես եղել եք ինչ ռումբ։ Ափսոս այստեղ չի, բայց կասեմ, երևի կլսի։ Գիտեք, ոչ մենակ ընդդիմադիր դաշտում, ոչ մենակ քաղաքականության մեջ, այդ ռումբներ են բոլոր նրանք պետության համար, ովքեր քաղաքականության հետ որևէ կապ չունեն։ Ես չեմ հիշում, որ այդպիսի անունազգանով քաղաքական գործ չեմ կարդացել։ Եվ կարողանում են խցկվել ազգային ժողովում որպես իր կնոջ օժիտ։ Այս տեսակը Պարոն Հակոբյան, ոչ ինքը ասել է, Պարոն Հակոբյան, ես ձեզ ուղղակի խորհուրդ եմ տալիս։ Այո, դադարեցեք ձեր ելույթը։ Հավատացեք, ինչի՞ նշանակ դադարեցնել։ Տարիքը հարգելով եմ ասում, չեմ ուզում այստեղ այլ բան ծավալվի։ Ես չեմ հասկանում, մեկ վայրկյան, այսինքն ի՞նչ է նշանակում։ Ինչ ծավալվելու համար ձեր ելույթը ավարտվում է։ Լսեք, դուք ինչով ցույց տվեք կանոնակարգի այն հոդվածը, որով պետք է կանոնակարգը գնանք դատարանում կանեք, քվեարկությանը դրվում։ Ես անում եմ ինտերնացիոնալ, սպասի։ Ովքեր են։ Սպասի, դու այդ տոնով մի խոսի ինձ, լավ լսի։ Ձեր ձայնը։ Լսի, ես այն դեպքը չի, որ մասը սպասում։ Ձեր ձայնը անջատեք, ձեր ձայնը անջատի։ Ձեր ձայնը անջատեք։ Ահա մի հատ ջուր շփեք։ Այո, կշփեմ։ Լսի։ Ինչու է հատակում խոսքը։ Այսինքն ինքը ինչ ասում է, ռումբ է։ Բացատրեք ձեր ձորը։ Ինչ ունեցեք, ձեր Facebook-յան էջում չեք։ Ովքեր են կողմ։ Ես հանում եմ տեխնասին, դուք իրավունք չունեք քվեարկել։ Հակոբյանի ներողություն։ Ես հայտարարում եմ հետեւյալը։
այն խուլիգանությունը, որ անում էր ազգային ժողովում, մատ պտտասներ, ինչը գիտեմ, որտեղ փոխելու նույն ուզմանի չի պատկերացնում, որ ղալատ կանի։ Եվ ձենդ կտրի վերենգիր տեղը։ Ես ես կանոնագիրն ավ ես եմ գրել, գիտեմ ինչ է պահանջում կանոնագիրը։ Իրավունք չունեք ընդհատել ինձ։ Պարոն Հակոբյան։ Այն ժամանակ, որ ինքը ասում էր ընդմիջան մեջ ռումբ է թողել ժամանակ ընդհատեի։ Երբ որ ձեր կյանքի, եթե ձեր կյանքի միակ նպատակը կգնա։ Իմ կյանքի նպատակը որ ձեր նման անտակ խուլիգաներին դասիրակել, եթե դասիրակել։ Ծնողը տա, լսում ես։ Ինչ։ Քո ծնողն անտակ խուլիգանը, որ քեզ այդքան տարի մեծացել է, դու որ մատը պտտասել, այդ մատը պետք է քամակը մտցնեմ, ոչ որ դու ես ասում։ Հա, ինչ։ Լրը սпасի սեպտեմբերը։ Լավ, ինչ բայց ինչ այն ոչ ասա դու ի՞նչ ես ոչխար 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 դես ես ոչխար այն մատի շելվը չէ ժամատը մցնելու անասուն այո ի՞նչ հետո ի՞նչ հարգելի ինդիմություն հարգելի ինդիմություն հարգելի ինդիմություն Թե ինչ մակարդակի տեխնատուներ եք դուք բերում եւ սա ես վստահ եմ ասում միայն եւ միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատիվն է որ ես ժողովուրդ այսօր տեսնում ես պետությունը ձեր մասին սիրալիս այդ միկրոֆոնը կարող ձեր հետ տանեք նվիրում ենք ձեզ եթե շատ եք սիրում կամերան այս մեր կատը վերցրեք բարոն գապելյան տարիքը այ հակայի գենիկեր այսօրեն ամենից շատ ես ստիպած եմ հաճում եմ ամեն ասա դուք ցեցեք եզրափակի չարվածը որ ամեն ասա ես կարող եմ ընդհատել եզրափակի Ես ասում եմ որ ինքը հանում է իր տեխնատուն հետաբար քրեական խնդիր չկա։ Այդ տանդու էս այդ փոքր։ Այ մամա քուլիկանություն չի արա։